Շնորհակալություն բաժանորդագրվելու մեր YouTube-յան կայքին սխմելով subscribe։ Թուղթ կահանաներին մաս 3 եւ վերջին։ Ահա թույն նույն ինքը Բողոսն ես, որ քարոզում ես եւ նույն ժողովուրդն է, ում ուսուցանում ես։ Նա էլ քեզ նման մարդ էր, Գիլիգիայի դարսոն քաղաքից, Եվ քեզնից ավելի ոչինչ չուներ, այլ միայն հոժարագամություն եւ չարչարանք, որոնցով Սուրբ Հոգու շնորհները ստացավ։ Քեզ ոչինչ արգելված չէ, այլ միայն հոժարիր եւ աշխատիր եւ կստանաս Սուրբ Հոգու շնորհները։ Արդ բադրվակ մի բռնիր ու սրան նրան մեղատրիր, այլ միայն արդուն եղիր աղոթելու եւ նախանցախնդիր ուսուցանելու մեջ։ Բողոսի նման հիվանդացիր հիվանդների հետ, մեղանչողների համար ողբա, կայտակվածների համար դրդմիր, դիգարացածների համար զորացուր, չանք տապիր, նրանց համար գդրիր ձով ու ցամաք։ Մի վհադիր չարչարանքիդ մեջ, ամոթից մի լքիր, մի ամաչիր խոսել, այլ եթե անգամ հարգ լինի սովամահ լինելով ու ձարավ մնալ նրանց բրկության համար, ուրախությամբ ընդունիր այդ, որովհետև ոչ ոք, որ գամոլությամբ մարգարե չեղավ, ոչ էլ արպեցությամբ որևէ մեկը արաքյալ եղավ, այլ նեղվելով ու չարչարվելով բոլոր ցանկություններից, հարգ է, որ դու նույնպես նմանվող լինես քաչերի ու արաքյալներին, ոչ թե քայլ դարձած հովիվներին, ովքեր միայն անվամբ են հովիվ, ովքեր քազանապար հարձակվում են իրենց հոդի վրա և ծրում ու գորստյան են մատնում նրան, ոչ հոգում են նրանց հոգիների համար և ոչ էլ մտահոգվում են նրանց մեղքերի համար, ոչ քողերին են փնտրում, ոչ բորնգացողներից հաշիվ են պահանջում, ոչ քննում են զրբարդողներին, ոչ ուղում են հարբեցողներին, ոչ պատժում են գուշակներին, ոչ կախարդներից հաշիվ են պահանջում, ոչ դիվագան թադերախաղերն են արհամարհում, ոչ հետանոսապար լաց լինելն են արգելում, ոչ նախանցների են հանդիմանում, ոչ ողբահողների են մեղատրում, ոչ չար քորձերի համար սաստում են, ոչ ձուլության համար բաճում, ոչ որևէ մեկին խրադում են ողորմություն անել, ոչ հորդորում են աղոթել և ոչ որևէ մեկին դրդմեցնում են ուղղության հրավիրելով, այլ իրենց ողջ նախանցախնդրությունը մարմնավոր բաների մեջ են ցույց տալիս, քահանայությունն ընդրում են այս աշխարհի կյանքը վայելելու մարմնի հաճույքների ուդելու, խմելու, հարստություն ժողովելու համար, բադվի ու կահերեցության արժանանալու և սատանայական սնապարության համար։ Ուստի չեն ողորմում որբերին, չեն խնայում այրիներին, այլ բադիժների թիմելով եգամուտներ են փնտրում և բադոհասներով դրամ են հավաքում եկեղեցու անունով, բռնությամբ վարվում, իշխանությամբ հրամայում են, քահանայական ոչինչ չի երևում նրանց վրա և երբեք չեն մտապերում Պետրոսի այն խոսքերը, թե «Արածեցրեք ձեզ հանձնված Աստծու այդ հոդը, վերագացու լինելով ոչ թե ձեր գամքին հագարակ, այլ հոժարագամ ըստ Աստուծու, ոչ թե շահախնդրությամբ, այլ հոժարությամբ, ոչ թե դիրելով նրանց, որ բաժին են ընկած ձեզ, այլ բարի գործերի օրինակ լինելով նրանց»։ Այ Պետրոս 5:2-3։ Կանզի եթե ժողովրդից մեկը փյուր անգամ էլ ընկնի, կարող է ներման և մեղքերի թողության արժանանալ, իսկ եթե ժողովրդի մեջ մի վարդապետ նույն ախտով վարակվի
պատասխան չի ունենա դալու և ամենավերջին բադիշների դոգոսները գդա, որովհետև մեղավոր առաջնորդների բրգությունը սաստիկ դժվարությամբ է։ Ուստիտու, հավադարիմ հովիվ, լսիր առաքելական հրամանը և մի նմանիր բիղձերին ու գորստյան մատնվածներին, որոնց գրագը պիտի այրի, որոնք միայն հովի անունն ունեն ու քայլերի հապշտագած են հապշտագում, որի համար չարաչար հաշիվ պիտի դան, որ պիտի սովորեցնեն ու խրադեն ըստ Աստծո գամքի, բայց ըստ իրենց գամքի ապրելով ընկան և գերագուր դարձան չարաժանիկ քազանին, որ ձանր վիրավորում ու չարաչար սպանում է։ Հիշիր հեղիին, որ թեև անարատ վարկ ուներ, բայց որովհետև դեսնում ու անդեսում էր Աստծո օրենքները, ձանր բաճով բաճվեց, իսկ դու միշտ խրադիր, հոդիտ բրգության համար անդադար չարչարվիր, որպեսզի նաև դու, հովիվդ, բրգվես բադուհասների բաճից։ Հիշիր, որ հովիվն է հադուցում քազանների բզգդած և քողերի դարածի համար, նրանից ճշտությամբ պահանջում են սատկած գենտանու նշանն ու մորթին, հաշիվ են պահանջում բզգդված գենտանու անդամների համար, որ եթե մեկը ճշտությամբ չներգայացնի և վգաներով չհաստատի, սաստիկ բադիժների ենտագա գլինի, մեծ ամոթով գզրգվի իր հոդից։ Արդ, եթե ամպան ոչխարների համար այսպիսի քննություն ու բադիժներ են պահանջվում, ապա որքան առավել ահեղ հաշիվ պիտի պահանջվի կահանաներից գենտանի հոգիների համար, որոնց համար և Քրիստոս մերավ։ Բանական հոդի դեսչության մեջ, եթե անգամ փոքր ինչ ձուլանան, միևնույնն է, խիստ է լինելու հաշվետվությունը և սաստիկ են լինելու դանչանքները նրանց, ովքեր առաջնորդությունն են ստանցնում և չեն առաջնորդում։ Դես, տեզորավարը քանի մահերի համար է պատասխանատու թագավորի առջև, եթե երկրի փրկության համար արած զորքին իր ձուլության պատճառով սրի մատնի և գամ բահագը, որ չզգուշացրեց, միթե բոլոր սպանվածների արյունը նրանցից չի պահանջվի։ Նաև նրանք, ովքեր թագավորներից ավանդ են վերցնում և դրանից մի փոքր մաս գործում է, պատճվում են սաստիկ պատիժներով։ Դես նաև արկունական կանցերի վնաց հասցնող ծարաների բադիժները, նայիր նաև հոդերի բահաբաններին, որ պոսեր են պորում, բարաններ են ծկում և լապդերներ տնում, իսկ նրանց շները շրջում են հոդի շուրջը, որբեսի քազանները նրանց չմոտենան, իսկ եթե փոքր ինչ ձուլանան, իրենց անցերը նինչի դան, քայլերն ու տարանագալած քողերը մտնելով գհապշտագեն հոդերից ոչխարներ, գցրեն ու գվիրավորեն։ Եվ արդ, դես, որքան առավել է մարդ ոչխարից։ Եթե ամպան ոչխարների համար նույնքան զգուշություն է անհրաժեշտ, որպեսի երևացող քայլերը չհապշտագեն, ապա որքան առավել զգուշություն է պետք մարդկային հոգիները սատանայի աներևույթ նետերից պահպանելու համար, որ բազմությամբ վրա է հասնում, շրջապատում, բաշարում է բոլորին, դագարտներով ու ցանցերով, բդուտվում է բոլորի շուրջը և մարդկանց խորհուրդների վրա անցրևի պես նետեր է դեղում, ոմանց մեջ ակահություն, ոմանց մեջ այլազրկություն, ոմանց բորունգությամբ, ոմանց շնությամբ, ոմանց քողությամբ, ոմանց ադելությամբ, ոմանց սպանությամբ, ոմանց նախանցով, ոմանց ոխագալությամբ, ոմանց պամպասանքով, ոմանց բարգությամբ, ոմանց նենկությամբ, ոմանց գեղձավորությամբ, ոմանց չարագնությամբ, ոմանց չարախոսությամբ, ոմանց տեղադրությամբ, ոմանց վաճառքի մեջ խապելով, ոմանց
Վաշխարությամբ, ոմանց չափի ու գշերքի մեջ խապելով, ոմանց մոգությամբ ու գախարտությամբ, ոմանց դադերասիրությամբ, ոմանց բջնասիրությամբ, ոմանց սատանայական սկով ու դրդմությամբ, ոմանց անհուսությամբ, ոմանց անհնազանդությամբ, ոմանց անժուժգալությամբ, ոմանց անհավատությամբ, ոմանց սնապարությամբ, ոմանց ցանցրույթով, ոմանց մորացկոտությամբ, ոմանց սդախոսությամբ, ոմանց հայհոյությամբ, ոմանց վրիժարությամբ, ոմանց երդմնագարությամբ, ոմանց սդախոսությամբ, ոմանց որգրամոլությամբ, հարբեցողությամբ, աչքածագությամբ, անպարտավանությամբ, ինքնահավատությամբ, բղձությամբ և այլ բազում աղտերով, որ հոսեցնում է սատանան բոլորի սրդերի մեջ, ձանր վիրավորում ու չար մահով սպանում նրանց։ Եվ ահա ամենը տեսնելով, անդեսում, արհամարհում ու ձուլանում ես, լաց չես լինում և չես ողբում ես այնքան վերքերի բազմությունը, սարսափիր և սոսկա ահավոր բեմի երգյուղից, թե ինչ աչքերով ու երեսով պիտի տեսնես պարքի դիրոջը, քո ձուլության համար որքան բադիժներ ու բադոհասներ բավական պիտի լինեն, բայց վախեցիր Հովվաբեդից, ըստապիր ձուլությունից, Բենեհեզի նախանցախնդրությունը, խոցիր սատանային ու թևերին, Սուրբ Հոգով վիրավորիր նրանց, հալածիր պանսարգվի բնակիչներին, ծրիր սատանայի զորքերը, խորդագիր չարի աղեղները, և նրանց նետերն իրենց դարձրու, խոսիր աստվածային վարդապետության խոսքերը և ողորմության տեղ դարձրու դրանք քո հոդին, ձերերին, այրիներին, գանանց ծարաներին ու դերերին, հիվանդներին ու վշտացածներին, ամենևին մի հաբաղիր և անսպաղ մի մնա, այլ անդադար վարդապետիր։ Բահագ ես, աղաղագիր, դեսուչ ես, խնամիր, եկեղեցու առաջնորդ ես, հետևիր, հովիվ ես, ուղիղ հավատով արածեցրու, բժիշկ ես, բժշկիր մեղքերի վերքերը, նավաբեդ ես, նավդ զերծ բահիր ալեկոզություններից, ավանդ ստացար և հաշիվ պիտի դաս, եթե անգամ փոքր ինչ ցուլանաս։ Վախեցիր Հովվաբեդից և պնդրիր քո գորած բանական հոդը, բոլորին հավաքիր, բարսպիր վարդապետության խրադով, դշնամիներին հաշտեցուր Աստծո հետ, սատանայի հերացածներից միավորիր, եկեղեցու հերացածներին մոտեցրու, աղոտքի մեջ թուլացածներին հորդորիր, ճշմարտությունից խոտորվածներին փնդրիր, մոլորվածներին թեպի արդարություն դարձրու, դշնամու աղտերով հիվանդացածներին բժշկիր, սատանայից վիրավորվածներին առողջացրու, անօրենությամբ կլորվածներին կանգնեցրու, անգիտությամբ խավարածներին լուսավորիր, Աստծու պատվիրաններից հերացածներին ընդանի դարձրու, գրաբաշտությամբ աղդերի դարձածներին լուսավորիր, մեղանչածներին աբաշխարությամբ արտարացրու, քաղցողներին Քրիստոսի մարմնով գերագրիր, ծարավներին Քրիստոսի արյունից խմցրու, արաքինության այսպիսի քորձերով բոլորին արժանի դարձրու մտնելու վերին քաղաք, հորդորիր, որ բարգեշտ վարք ունենան, զորացրու ուղապար հավատի մեջ, պատվիրիր լինել հեզ և խոնար, սովորեցրու բահել դիրոջ պատվիրաններն ու օրենքները, ունենալ սուրբ սիրտ և ճշմարտախոս լեզու, ցած նայող աչքեր և բարգեշտ մարմին, հորդորիր լինել ժուժգալ և համբերող, բահք բահել, աղոթել և առավել շատ ողորմություն դալ պատվիրիր բոլորին։ Եվ այսպես ամեն բանով գադարյալ, սրբված ու լուսավորված կանգնեցեք Քրիստոսի առջև և ընդունեցեք պարքի անտարամ բսակը։ Մեզ նույնպես
Թող արժանի դարձնի վայելելու այն եւ պարավորելու հորը, որ տուն ես Սուրբ Հոգուն այժմ եւ հավիդյանս հավիդենից։ Ամեն։ Շնորհակալություն բաժանորդակրվելու մեր YouTube-յան գայքին, սխմելով subscribe։